Ողջույն սիրելիներս, տեսանյութում օրվա կարևոր ժամերն են բոլոր կենդանակերպի նշանների համար։ Իմանալով մեր բարենպաստ եւ անբարենպաստ ժամերը, մենք կարող ենք կառավարել մեր օրն այնպես, որ մեզ հարմար լինի, թե աշխատանք փնտրելիս, թե աշխատելիս եւ թե գործարքներ կնքելիս։ Սիրելի խոյեր, փետրվարի 4-ին ժամը 14:00-ից մինչեւ 16:00 ձեզ համար ամենահաջողակ ժամերն են։ Իսկ ձեր ամենահաջողակ գույնն է սպիտակ երանգը։ Սիրելի ցուլեր, փետրվարի 4-ին ժամը 12:30-ից մինչև 15:00 ընկա ժամանակահատվածը ձեզ համար բարենպաստ է համարվում, և ձեր երջանիկ գույնն է կարմիրը։ Սիրելի եկվորյակներ, պլանավորեք որևէ կարևոր բան 15:30-ից մինչև 17:00 ընկա ժամանակահատվածում լավագույն արդյունքները ստանալու համար, և ձեր երջանի գույն է դեղինը։ Հարգելի խեցգետիններ, փետրվարի 4-ին բարենպաստ է ձեզ համար ժամը 13:00-ից մինչև 14:00 ընկա ժամանակահատվածը, այսօր խուսափեք շականագագույն կրելուց։ Մնացած ինչ երանգ ուզում եք, կարող եք հագնել։ Սիրելի առյուծներ, ձեզ մոտ բարենպաստ եւ անբարենպաստ ժամեր չկան։ Միայն կարող եմ ասել, եթե դուք ընտանեկան որևէ խնդիրներ ունեիք, ապա այսօր հավանականությունը մեծ է, որ կկարգավորվի այն։ Սիրելի կույսեր, ձեզ մոտ ևս չկա բարենպաստ եւ անբարենպաստ ժամեր, դա նշանակում է, որ օրվա ընթացքում ինչ ցանկանաք, կարող եք անել։ Միայն դուք վաղը հնարավոր է, որ գտնեք այնպիսի իր, այնպիսի փաստաթուղթ, որը շատ վաղուց կորցրել էիք։ Հարգելի կշարքներ, բոլոր կարևոր հարցերը պետք է լուծեք մինչև կեսօր, և ձեզ համար հաջողակ գույնն է կապույտ երանգը։ Սիրելի կարիչներ, փետրվարի 4-ին ժամը 17:00-ից մինչև 18:00 ձեզ համար ամենահաջողակ ժամն է, և առողջության համար այսօր հայքեք որևէ վարդագույն երանգ, կամ կրեք ձեր վրա որևէ վարդագույն երանգով ինչ-որ մի բան։ Սիրելի աղեղնավորներ, եթե որևէ կարևոր բան ունեք, ապա պլանավորեք այն մինչև 15:30-ից մինչև 17:00, որպեսզի լավ արդյունքներ ստանաք, իսկ օրվա ընթացքում փորձեք գրել ցանկացած մուգ կապույտ երանգ։ Սիրելի աջակցություններ, փետրվարի 4-ին ձեր համար բարենպաստ ժամանակն է 15:00-ից մինչև 16:00, և որպես էներգիա փնտրելու համար և գրավելու համար կարող եք հագնել դեղին երանգը։ Սիրելի ջրհոսներ, խուսափեք երեկոյան ժամը 5-ից հետո շատ կարևոր որոշումներ կայացնելուց, և բացասական հետևանքներից խուսափելու համար կրեք վարդագույն որևիցե մի բան ձեզ վրա։ Սիրելի ձկներ, փետրվարի 4-ին ժամը 16:35-ից մինչև 17:35-ը ընկա ժամանակահատվածը ձեզ համար ամենահաջողակն է, և կարող եք որպես երանգ ընտրել ծովային կանաչ գույնը, որպեսզի ունենաք դրական տրամադրություն։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։